Բարև հայր ջան, մենք այսօր հավաքվել ենք մեր սիմյայով, որ ես չելենջ առաջարկեմ իմ սիմյայի խաղացողներին։ Չելենջը կայանում է նրանում, որ ես պետք է գնամ պահկվեմ, թաքնվեմ ինչ-որ մի հատ տեղ, եւ իմ սիմյայի խաղացողները պետք է գան ու գտնեն ինձ։ Ով որ առաջինը գտավ, կստանա 1 միլիոն ռուբլի իմ կողմից։ Հիմա մեր խաղացողներին կբացատրեմ, թե ինչ են անում։ Տղեկ, ուրեմն ուշադիր լսեք։ Ես գնալու եմ պահկվեմ ինչ-որ մի հատ X տեղում, դուք պետքա ժամանակի ընթացքում, այնտեղ ես կասեմ, թե ինչքան ժամանակ ունեք, պետքա գտնեք, ով առաջինը գտավ, կստանա իմ կողմից 1 միլիոն ռուբլի։ Պարզ է ամեն ինչ։ Հա, չէ, մի հատ բան կարամ ասեմ։ Հա։ Սթրիմ չես։ Վայ, հորս սարևորան։ Всё, ժողովուրդ, դուք ուրեմն ստե սպասեք, ես գնամ մի հատ ավտով եկալեմ ու ինչ որ մի հատ տեղ եթամ, ձեզի երբ որ ես ասեմ, դուք այդ ընթացքում արդեն այստեղի մեքենաները կամ ձեր անձնական մեքենաները կամ վերտալյոտը կարաք նստեք ու քշեք։ Կվեկանեմ ամենա այս դանդաղ ավտոներից մեկը, ջպերից, որ դուք ավելի շուտ ստեղ կարենաք գաք։ Հուսով եմ հասկացաք սա կանոնները, նենց չի, որ ինքը դժվար է։ Հեսա ես եթա մի տեղ թաքնվեմ ու ստարտը տանք։ Հիմա մեզի նենց տեղ ա պետք գնալ գտնել, որ մեզի չգտնեն կամ առհասարակ շատ երկար մանգան եւ գտնեն, էլի։ Մի հատ քարտեզում նայենք, թե որտեղ արժի գնալ։ Յուժնի այս կողմերը կարանք եթանք, օրինակ, ես ինչ կղզիներ ա աստեղ։ Կղզիներից մեկում թաքնվենք եւ գոյատևենք այդ կղզիում։ Առանց գոյատևելու եւ առանց ոչ մի բանի ուղարկի գնանք կղզիում թաքնվենք եւ ես իրանց կապ կտամ, ինչ որ ժամանակ հեսա կտամ եւ իրանք կգտնեն ինձի։ Ով առաջինը հասավ, նրան էլ տալիս ենք 1 միլիոն ռուբլին։ Հեսա մոտիկացած են ստեղի օդանավակայանին, ճիշտն ասած առաջի անգամ եմ գալի այս կողմ, ստերանք вообще չեմ եղել։ Օրինակ, ես մեծն էի, չէ, ուզում, եկեք ես մեքենան գցենք ջրի մեջ, որ չգտնեն հանկարծ։ Վեր ժողովուրդ, ես արդեն այստեղ թաքնվել եմ, որոշեցի վեկալեմ այս մեծ կղզին, որովհետև ինքը մի քիչ հեռու են գնում, իմանալով, էսի ամենակղզիներից ինքն է ամենահետաքրքիրը, որ կարելի է, ավել մեծ լինի, որ մի քիչ հեշտ գտնեն։ Մեր կետը պահկվելու այս կղզիում է, հիմա իրանց կապ տամ ու ասեմ, որ իրանք ման գան ինձ արդեն։ Ժողովուրդ, ուրեմն ես արդեն պահկվել եմ, դուք ունեք ընդամենը 10 րոպե ժամանակ, անց 35 պետքա գտնեք արդեն ինձի։ Всё, ժամանակը գնաց։ Իսկ ուր ես։ Չեմ ասի։ Հուշումներ չկան, չէ։ Ցելի քարտեզով պիտի գտնենք քեզ։ Հա, ցելի քարտեզում։ Հայտի վատ է։ Քլիստս կա իմ, այսինքն մասկա բան չեմ հագե, ժողովուրդ։ Բայց որ ոչ մեկս չգտնենք, հուշում չես տալու։ Հուշում կտամ, որ չգտաք։ Եթե 5 րոպեվա մեջ չգտաք, ժողովուրդ, ես ձեզի արդեն հուշումներ կտամ, որ գտնեք ինձ։ Անի ադմին գրեմ ասի։ Ժողովուրդ, ով առաջինը հասավ ու գտավ, միլիոն ռուբլի ա ստանում։ Լասա միլիոն։ Լասա, ասա, չիտոս։ Միլիոն։ Միլիոն, միլիոն։ 6 7 9։ Ասում ա պետքա պահկվես այնտեղ, որտեղ չեն սպասում, գտնեն քեզ։ Հիմա տենամ, թե դուք ոնց պետքա գտնեք։ Էլի ապե։ Ապե սուս մնա, հուշումներ մի տու դու вообще, արի։ Արա լիտկարինը ապե։ Ա, թող իրանք տենց իմանան, որ ես լիտկարինո եմ։ Ժամանակը գնում է, լա լա լա։ Արգում է արմիա գնացած էլ չեն կարա մտնեն։ MVD պատվալն եմ, եկեք գտեք։ Չէ, ինտերիեր բանման չեմ մտել։ Չէ, չկա տես բաներ, Ջեքը չէ։ գնացել է մեկի մի հատ ասո ասել է գցեք պատվալ։ Ինչ որ շինության մեջ չեմ մտել, այսինքն ինտերիերի մեջ չեմ։ Դուսն եմ, Մի հատ անկեղծ հարց։ Որտեղ ես։ չեմ ասի։ Ոնց ուզում եք, արեք, գտեք։ Ձանից մնում էր չելենջ տալը, ես էլ չելենջը տվել եմ։ Դե եկեք գտեք, ախպեր։ Դուք պետքա նենց մտածեք, ոնց որ ես, կարող է նենց տեղ եմ պահկվել, ասենք ձեր աչքի առաջ, բայց դուք ինձ չեք տենում ու չեք մտածի, որ տենց պրիմիտիվ տեղ կլինեմ։ Ես կարող է նենց պրիմիտիվ տեղ եմ պահկվել, դուք խոսքի չիմանաք դրա մասին, ժողովուրդ։ Բայց կարող ավելի դժվար, կարող ավելի դժվար, հեռու, մոտիկ, բարձր, ցածր։ Ես ասի ֆամում կլնես, նենը չէ։ Պետքա գաք, ժողովուրդ, մի դոլար լավ, ձևական տակ։ Անց 35, 5 րոպե անցել է, ժողովուրդ։ Լավ, հուշում եմ տալիս, հուշում եմ տալիս, ժողովուրդ։ Նիժգորսկում չեմ, մոտակա տարածքներում չեմ, Լիտկարինո, Լիսնոյ, Բուսաևո էլ չեմ, Շախտյորսկի էլ չեմ, Բարվիխայում էլ չեմ։ Հատիրևոյում է։ Կամ արժեմաս։ Մյուս հուշումը կլինի այն դեպքում, երբ որ ժամանակը վերջանա ու ոչ մեկը չգտնեք ինձի, дополнительно ձեզի 5 րոպե ժամանակ կտամ ու կասեմ, թե որտեղ եմ, արդեն կգաք եւ կգտնեք ինձ։ Ջեք, բայց ես Բենջեն ջարդած 40-ից ավել չեմ, այդ մեջ չեն կարող գալ։ Բան չկա։ Այդ ինչ է դարքնում։ Չէ, կարաս ոսկի խանութներ մտնես ինչ որ տենց։ Չէ, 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 ասցի ինտերիեր չեմ կարա մտնեմ ինչ որ մի հատ խանութ, ինչ որ գիտեմ կվարտիրեքում պահվում են, բան, չէ, ինչ որ բաց տեղ է ինքը, որ դու կարաս ոսկի գտնես այդ տեղը։ Եկ արի փողին դու ցրվենք տները։ Չէ, ախ դու խորաման կաղվես, չես ուզում, հա, պոչիկը թափ տաս գտնես։ Ոնց որ չեք կարող գտնեք, հա, ժողովուրդ։ Մի րոպե մնաց, մի րոպեից հուշում եմ տալիս։ Դապալից էլ 5 րոպե կտամ ու կասեմ որտեղ եմ։ Պետքա գտնեք այդ ընթացքում։ Լավ, նուժել է ոչ մեկիդ մտքով չի անցնում, էլի, մի հատ քարտեզով նայեք որտեղ կարամ լինեմ, խոսքի գաք։ Ժողովուրդ, ոնց հասկանում եմ, շատ դժվար չելենջ եմ ասել ու ժամանակն էլ երևի քիչ է, բայց արդեն հեսա 10 րոպե ա լինում ա, որ չեն կարող գտնեն։ Ես իրանց պլյուս 5 րոպե կտամ ու կասեմ, որ ես գտնվում եմ ինչ որ կղզիներից մեկում։ Թող գան, գտնեն մարդիկ ու ով որ առաջինը գա գտնի, ինքն էլ կստանա 1 միլիոն ռուբլի։ Ժողովուրդ, ուշադիր լսում եք։ Հա։ Ես գտնվում եմ ինչ որ մեկ կղզու վրա։ Ժամանակը գնաց, անց 40 ժողովուրդ, վերջացնում ենք։ Դե կղզի կա։ Կղզի։ Կազմերի քարտեզի։ Կղզի, հա։ Օստրով, օստրով։ Սոսե կղզի կա вообще։ Փաստորեն կա։ Հա, ջեք լավ էլի ուրիշ։ Էլ հուշում չեմ տալի, էլ հուշում չեմ տալու ժողովուրդ, всё, այդքան հուշեցի։ Всё, ժողովուրդ, հուշումը տվեցի, որ ես կղզու վրա եմ գտնվում։ Ես իմ համար այստեղ խելոք սենց պարում եմ, թող գան, ով որ առաջինը գտնի, կստանա իր միլիոնը ու նմանատիպ չելենջներ շուշուտ ենք անելու մեր սիմիայում, так что բաժանորդագրվի ու արի մեր սիմիա, գրի Jack պրոմոկոդը ու միացի մեզի, որ դու էլ մասնակցես սենց լիքը չելենջների։ Ասեք միռն կղզի կա։ Հա, բայց ինքը կարա տեղը փոխի, չէ՞։ Չէ, տեղը չեմ փոխելու։ Ռուբլյովկա, հա, որ։ Ռուբլյովկա է, չէ՞։ Կանգը շատ շունն է, կարող է գտնի ինձի։ Բայց չի բացում քարտեզս։ Հələ որ սպասում եմ, ժողովուրդ։ Ա, լավ, ես քեզ գտեմ։ Ինչ գիտես։ Հələ որ չես գտեմ։ Ռադարում էլ չես երևում հələ որ։ Կղզի, կղզի։ Մնաց 3 րոպե ժամանակ։ Ջեք, դու չէիր ասել, չէ, որ Յուժնիում չես։ Դες բան չեմ ասել։ Այսինքն Յուժնիում։ Այսինքն Ձևա Յուժնիում լինեմ, չգիտեմ։ Ես գիտեի շուտ կգտնեն, են էլ չէ, բալամ։ Ասենք իրաց մտածելակերպ էլի, ես պետք է այդ հայ տան մոտ պահկվեի մեր էլի, գնացել էին տուն մի քանի հոգով։ Անց 40 եղավ ժողովուրդ, բայց ժամանակ եմ էլի տալի, որ գտնեն, 5 րոպե էլ էլի։ Շատ դժվար տեղ է մեկը պահկվե, որովհետև համաձայն եք, ձեզի մի հատ էլ հուշում տամ, բայց 500,000 եմ տալի կրողին։ Հե՞։ Չէ։ Չէ, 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 Ջեք, չէ։ Ջեկին, գոնե մի բան եմ, գոնե ասա այդ շատ մարդաբնակ տեղ ա, թե չէ։ Անմարդաբնակ կղզի ա։ Վայ, հորս։ Ջեք, կարող է քարտեզից ելել ես։ Հաջորդ հուշում էնա, որ անմարդաբնակ կղզի ա ինքը։ Դե եկեք գտեք։ Անմարդաբնակ։ Հա, այդտեղ մարդ չի ապրում։ Вообще։ Вообще։ Այդ հատվածում ոչ մեկ չի ապրում։ Ոչ մեկ։ Չեք ֆայմը, մի հատ բացեք քարտեզը, նայեք որտեղ կա կղզի, գաք այդտեղ ստուգեք ոսկի էլի։ Դե կղզին վերևում ա քարտեզով յանի։ Ոչ երևում։ 7 րոպե ժամանակ ունեք, ժողովուրդ, արդեն հոգնա սպասելուց։ Անց 50 ա լինում, всё, պրծնում ա չելենջը։ Ինով արա։ Արա ինով ա վազում։ Արա մարդ ա վազում, տենում եմ։ Էսի Էրոն ա ոնց որ։ Всё, ժողովուրդ, Էրոն գտավ։ Էրո, մի արի մի հատ մի դոլար տու։ Ստոպ։ Չելենջը всё, հաղթեց Էրոն, всё։ GG-ները Էրոյին մի հատ ֆամում։ Всё, ժողովուրդ, 1 միլիոնը փոխանցում եմ եւ ասում ենք GG Էրոյին, կանգնել երկրորդ տեղ, ցավոք սրտի կանգը ոչ մի բան չի հաղթում։ Էրոն կրեց, Էրոյին մալադեց, всё։ Վիդեոն այսքան էր, եթե ձեզ դուր եկավ այսպիսի վիդեոները, խնդրած կլինեմ լայք դրեք եւ բաժանորդագրվեք ալիքին, որպեսզի բաց չթողնեք նմանատիպ չելենջեր եւ առհասարակ մտեք մեր սիմյա, որ ինքներդ անձամբ մասնակցեք։ Պակա-պակա։